Ընկերները կարող են դավաճանել։ Սիրածդ մարդը կարող է հիասթափեցնել։ Նույնիսկ երեխեն կարող է ծնողից նեղանալ ու գնալ, բայց ծնողը երբեք երեխուն մենակ չի թողնում ու միշտ ներում է։ Ռուբ, արդեն դու հասկանում ես, ուրա հաստում ես ամեն ինչը։ Լսի, հիմա հավաքի քեզ, կենտրոնացի։ Ստեղ սենց հիստերիայի մեջ ընկնելու ոչ մի բան չես անելու, ասում եմ մարդիկ զաքսի օր են որոշում։ Ինչ անեմ, կարող ես սպանեմ աղբորդ։ Ես դա խնդրանքով եմ եկել, խնդրում եմ ինձ լսի ու հետո դու կորոշես, անես թե չէ։ Եթե լավ քույր լինեի, չէի թողնի, որ ես քան բան լիներ ու չէի թողնի, որ աղբերս իմ պատճառով պատասխան տար։ Ես վատ մարդ եմ։